Ուրեմն հիմա պիտի հրավիրեմ նոր սերունդ մշակութային միության ադենաբեդ պարոն Հարութ Դերդավիթյան, պիտի ներգայացնե հրանտինք նոր մտածողություն։ Հրամեցեք։ Okay. Հրանտնինք նորարար մտածողության մարդը։ Մարդ անհատին ուղեղը և մտածելու կարողությունը հրաշալի երևույթ մնե։ Մարդ կա, որ դվյալ կացությանը մեջ գանջրգի և գհուսահատի։ Մարդ ալ կա, որ այդ նույն կացության մեջ կտնվելով հիանալի կաղապարներ գունենա և կլխիվայր շրջելով իրավիճակը մեծ հաջողություններ կարձանակրե։ Ուրեմն մարդուս մտածելու կարողությունեն գախյալ է, որ ինչպիսի գյանք մգաբրի և ինչ ավանդ գտողու։ Միլիոնավոր թուրքեր ժամանակին ամեն արավոտ գգրտնեին լոզունգը, որ գսեր «ես թուրք եմ, շիդակ եմ, աշխատասեր եմ, բարդականություն սե փոքրերը պաշտպանել» և այլն և այլն։ Ամեն արավոտ դպրոցներում մեջ աշակերտները ասիկի գրտնեին։ Հրանտնինք զատվեցավ անոնց մե բացականչելով. «Ես թուրք չեմ, թուրքիայեն եմ և հայ եմ»։ Կրնակ երևակայել, որ ինչ մեծ հետևանքներ ու արձականք կրնար ունենալ այս բարձ երևացող, բայց շատ խորունգ մտածելակերպը։ 85 միլիոն նոց թուրքիո բնակչության առնվազն 25-30 միլիոնը թուրք չեն։ Եվ եթե ասոնք Հրանտնինքի նման սկսեին մտածել և կործել, կրնակ երևակայել, որ ինչեր կրնային ըլլալ հետևանքները։ Հետաքրական է նաև, որ Էրդողան, երբ իշխանության դիրացավ, վերջ տրավ այս արարողության, չշարունակվեցավ այս մեկը։ Եվ Հրանտնինքին կարծեմ կբարդինք, կբարդինք, ոչ թե կարծեմ, կբարդինք։ Այսպիսի մտածելակերպի մարդ էր Հրանտնինք։ Շվախտապար իր նմանները հեշտությամբ չեն հասկացվիր իրենց շրջապատին կողմէ։ Եվ նույնիսկ երբեմն սխալալ կհասկացվին։ Ու ժամանակ պետք է անցնի, որ այսպիսիներում մեծությունը հասկանալի դառնա ընդհանուր ժողովրդին։ Դժբախտաբար նաև այս հասկացողությունը գվադահի միայն անոնց մահեն ետք։ Այդ մտածելակերպի մարդիկ շատ լավ գիտակցին այս իրականության, բայց չեն շեղիր իրենց ընթացքեն, բարյուր սևագի նման հայտարարելով «անուն վաղվան ճշմարտության, թող որ այսօր լինեմ սխալ»։ Հրանտնինք իր գենտանության դժբախտաբար չհասկացվեցավ, շատ մահայերու կողմ է։ Հեկնականը հոն է, որան շատ լավ հասկացվեցավ թուրք ղեկավարության կողմ է, որ զինքը վտանգ նկատելով վերացուցին։ Մինչ շատ հայեր կաշխատեին մեկուսացնել Թուրքիան, ինք պատկամեց փոխանակ աշխատելու ինը բաս Թուրքիա ու մեկուսացման, մենք պետք է աշխատինք, որ Թուրքիան եվրոպական միություն մտնե։ Եթե այդ պատահի, Թուրքիո մեջի հայ ժողովրդի թիվը կգրնա 2-3 միլիոնով ավելնալ թրքացած հայերու հայության վերադարձով։ Աննայև գսեր, մինչ շատ հայեր համացայն չէին Թուրքիո ժողովրդավարացման, անպատկամեց Թուրքիան այսօր ինքնության հարց ունի։ Մենք պետք է քաչալերենք այս հարցի ազատ քննարկումը ժողովրդային լայն խավերու կողմէ, ժողովրդավար մտնոլորդի ստեղծումով։ Թուրքիո ժողովրդավար դառնալը մեզի նպաստավոր է։ Մինչ շատ հայեր կաշխատեին հայերու ցեղասպանությունը ուրացողները բաժամիջոցներու ենթարկելու, անպատկամեց ես թեմեմ այդ կծով Ֆրանսայի խորհրդարանի որոշումին, որև մեկում պերանը կոտ պագելով հարած չենք երտալ, այլ երկխոսությամբ։ Իր մեջ հիշեմ նաև քանի մը պատկամներ այստեղ։ Ինքս էր, էական քորձը
ժողովուրդ ներում իջև իր ելա։ Եվ ոչ թե գարավարական կամ բերական մարմին ներում։ Հիմնական պոպոխությունները միշտալ վարեն վեր գլան, ոչ թե վերեն վար։ Անգսեր նաև, բատմութենեն թաս պետք է կաղել։ Հայը բեկ չէ իր թադը խաղակարդ դարձնե այս կամ այն բետության ցերքին։ Հարց մոնի սկսե ովև է բետության հետ, հետերնի խոսիր, միջնորդ մի մտցներ, միջնորդ մտցնես, միջնորդ իր շահը պիտի հետապնդե։ Անգսեր, ցեղասպանության ճանաչում պետք չէ մուրալ, այլ բանչել։ Եվրոպան քաչածանոթ է, թե հայերուն ինչ պատահեցավ համաշխարհային առաջին պատերազմի ընթացքին։ Աննաև գսեր, սպիրկը չի գրնար մեկ մարմին թարնալ, բեկ չէ թարնա, բայց կրնա աշխատիլ մեկ նպատակի իրագործման համար, Հայաստանի եվրոպական միության անտամակցության համար։ Ըստ ինձ գսերան, այս պետք է լա մեր առաջնահերթ գործը։ Եվ վերջին պատկանալ իր մեջ, մինչև Հայաստանի անկախացումը, հայուն սիրտն ու սկացական մոտեցումները հայաբահբանման նեցունք հանդիսացան։ Անկախացում են ետք, պետական մտածողությունը պետք է փոխարինե զգացական մոտեցումները։ Իր այս պատկանները մենք քրի արինք, երբ իր Լոս Անջելես այցելության արդիվ նոյեմբեր 4, 2006-ին 5 հոգիով հանդիպում ունեցանք Նոր Սերունդ Մշակութային Միության գրասենյակի մեջ լուսահոգի Էդվին Մինասյանի ներկայությամբ։ Մինչ այդ անհանդիպումներ ունեցած էր այլ կազմակերպություններու հետ։ Ավելի քան մեկ ժամ տևած այդ հանդիպման ավարտին անսահ մեզի, որ ցեզի հետ հարց չունեցա, որովհետև գրցանք իրարու լավ հասկանալ։ Այդ հանդիպման ընթացքին, երբ իրենսի, որ բեկ չէ սկուշլա, որ իր արդահայդած քաղապարները, մանավանդ այն քաղապարը, որ Թուրքիան ինքնության հարց ունի, և մենք պետք է քաչալերենք այս հարցի ազատ քննարկումը ժողովրդային լայն խավերու մեջ, վտանգավոր հետևանքներ կգրնան ունենալ իրանցին համար, անթրթվելի մնաց։ Իր մեկնումեն ետք, ընկերներս զարմանք հայտնեցին իր քաչության և անվախության վրա, հագարակ իր ստացած փազումը սպառնալիքներուն, իրենց ասի, որ հրանտ դինք զորավոր սկսպունքներու և հաստատ համոզումի դեր անցմը լալով, այլ գերբ պիտի չգրնար շարժիլ, որովհետև այդ պիտի նշանակեր կորձել հագարակ իր մտածելագերբին ու համոզումներուն, որ նաև պիտի նշանակեր, որ պիտի նահանջեր իր կյանքի նպատակեն ու բարբվեր իր փուն էյութենեն։ Մեր այդ հանդիպումեն երկու ամիս չանցած, հունվար 19-2007-ին հրանտինք կնահատակվեր, հանուն իր մտածելագերբին ու քաղաքներուն։ Իմաստալից ու իմացյալ կյանքը ապրիլ որոշած մարդը, վսեմ առաքելությամբ լծված մարդը, համոզումի դեր քաչ մարդը, մեկ խոսքով առաջնորդ մարդը, չանսար առօրյա հոգսերու և բարդականություններու, բարդատրանքներու լուծին, սպառնալիքներու և նույնիսկ մահվան տեսիլքին, որոնք կգրնան աշխատել իր առաքելությունը գլուխ հանելու իր ազատությունը։ Ընդհակառակը, ամեն տեսակի սպառնալիքները կհանդիսանան բսակատրումը իր թավանած հավատամքի ճշմարտացիության։ Իր համոզումները, քաղապարները, թավանանքը այնքան վսեմեն, որ սակարգության առարկա չեն կրնարլալ, որպեսի չվնասվի անոնց արժեքն ու վսեմությունը։ Բարձ մահկանացուն չի կրնար անմինչապես մտնել անմահի մտքին մեջ, և անմահնալ չի կրնար զիջիլ իր վսեմութենեն ինչ ալլան բարակաները։ Ուրեմն, պետք է ապավինիլ ժամանակի ցավալքին, գարենալ մտնելու համար անմահներու մտքին մեջ, ու գարենալ լավակույնս հասկնալ զանոնք։ Հրանտ դինք հերոս առաջնորդ մներ, որ մտածողության նոր թաշտ մպացավ մեր առջև։ Շպախտապար հերոսներու աշխարհի կյանքը ընդհանրապես գունենա ողբերգական
վերջավորություն։ Բայց այդ իրականությունը երբեք արգելք չլար, որ անոնք մինչև վերջ շարունակեն իրենց գործունեությունը, մեկնած իրենց համոզում են, որ պատրաստ են նվիրաբերել իրենց կյանքը ավելի վեհ և արժեքավոր նպատակի համար, որովհետև անոնք նաև կհավատան, որ իրենց զոհաբերությունը և թողած ավանդը պիտի նպաստե նոր հերոսներու ծնունդին։ Շնորհակալ եմ։